Parazazar gele teorter ben şarnakım en karavura gün temaneri kınlar kınlar esbayın imhürne azgayın orakar kusak sen xortiyan tam hayk paycanı vardır. Paycan şuna kalem eda verdin tünel var. Yerek Rusastan daşnıcını astıcım patmakan vuruşum kayatsız. Nahaka Putin'in cananşet Donetski ve Luganski inktarçak ana petçüneri anka xutçunu yev. Sıranov kartık te ilavicak aveliye larvum. Եվ մեզ նաև հետաքրքիր է, որովհետև Ռուսաստանը մեր դաշնակիցն է եւ ընդհանրապես աշխարհում տեղի ունեցող իրադարձությունները, հատկապես իրենց հետ կապված իրադարձությունները ուղիղ ազդեցություն ունեն մեզ վրա։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը, թե ինչ է փոխում սա աշխարհում, ինչ իրավիճակ է ստեղծում Ռուսաստանի համար եւ ինչ իրավիճակ եւ բարդություններ է ստեղծում մեզ համար, խնդրեմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես այդ երեկվա ուղերձի մեջ մի քանի կարևոր կետեր եմ ուզում նշել եւ հետաքրքիր եւ մեծ համար կարևոր։ Ամբողջ նախաբանի ընթացքում ներկայացված ռուսական կայսրության, չէ, գոյության եւ այլ պատմությունները։ Ուշադ հետաքրքիր էր, գիտեք, երբ որ լսում էի, օրինակ հնչեց արտադրությունը, որ Ուկրաինա պետություն, այդպեսին որպես միավոր ձևավորել են բոլշևիկները։ Անձամբ լեն, ասես փաստաթղթեր անգամ գոյություն ունեն, որտեղ է պետությունն առաջարկվել է անվանել Լենինի անունով։ Ինձ շատ հետաքրքիր է, այսինքն սա արդեն փաստ է եւ համաշխարհային դիվանագիտության փաստ է, երկակի ստանդարտները։ Հիմա կրկին արդեն որպես իմ առաջին մասնագիտության պատմաբան, իսկ ինչու է տարբերվում օրինակ Ադրբեջանը։ Միանշանակ Ադրբեջան պետությունը որպես քաղաքական միավոր ստեղծվել է հենց նույնպես բոլշևիկների կողմից։ Եվ որպես քաղաքական միավոր եւ ավելի գիտեք որպես նույնիսկ անվանում ադրբեջանցի, որովհետեւ օրինակ հայաստանցի եւ հայ բաների մեջ տարբերություն կա, տարբեր բաներ են նրանք էթնիկական առումով, հասկանում եք, անգամ ադրբեջանցի էթնոս չի էլ է, հիմա էլ չկա, ամբողջական արեստական միավոր է։ Եթե պայմանականորեն կողմը ընդունում է, որ սա պատմական փաստ է, ինձ հետաքրքիր է, ինչն է պատճառը, որ այս պարագայում ոչ միայն չի ընդունվում այս փաստը, չի բարձրաձայնվում, այլև այդ պետության հետ արդեն իսկ նաև հաջորդ նորությունը կնքվելու է դաշնակցային պայմանագրի, դրանք ամրադառնան կայան։ Սա հետաքրքիր էր։ Եվ հաջորդ կարևոր դիտարկումը, որ ինձ շատ անհանգստացրեց, իբրև հայ, հետևյալն էր, որ ԽՍՀՄ-ի, նախկին ԽՍՀՄ-ի տարածքում գտնվող պետություններին եւ ընդհանրապես այդ ամբողջ տարածքը անվանվեց պատմական ռուսական տարածքներ։ Սա ինձ համար առնվազն զավեշտ է, անկեղծ, ասենք օրինակ Լատվիա, Լիտվիա, Էստոնիա, կամ չգիտեմ Հայաստան, Վրաստան, այդ պետությունները ռուսական պատմական տարածքներ են, եւ ես նկատեցի նաեւ խիստ ընդգծված բացասական վերաբերմունք ազգային ուժերի նկատմամբ, ազգայնական ուժերի նկատմամբ, որոնց բազմաթիվ մեղադրանքներ գրվեցին։ Ես դա կոնտեքստի, ընդհանրական կոնտեքստով եմ առանձնացնում, ոչ թե կոնկրետ Ուկրաինայի պարագայում, ընդհանրական, որտեվ սկզբում խոսքը ինքը շատ ներառական էր եւ ընդգրկում էր ամբողջ այդ տարածաշրջանը իր տարածական առումով։ Մագան Ուկրաինայի պարագայում ի՞նչ հետևանքներ սա կունենա։ Ես կարծում եմ, որ բնականաբար այստեղ ռուսական զորքերի մուտք կլինի դեպի Արդեն հրանգ է եղել։ Դոնեցկի եւ Լուգանսկի այդ տարածքներ, դրանք կլինի նաեւ համաժեք պատասխան ուկրաինական կողմից։ Ենթադրաբար ռուսական զորքերին կհաջողվի առնվազն Դոնեցկի եւ Լուգանսկի տարածքում տեղակայվել եւ այլն եւ այլն։ Թեպետ միգուցե նաեւ հնարավոր է համաժեք կամ չգիտեմ ուկրաինական կողմից այլ ավելի ագրեսիվ, ասենք, կամ ավելի ակտիվ գործողությունների բարակամ, նաեւ չգիտեմ ռուսական զորքերի շարժը լինի դեպի Կիևի, ուղղությամբ տեսնում ենք պարբերաբար արևմտյան երկրները հրապարակում են այդպիսի քարտեզներ, ծրագրեր, որով նախատեսվում է 3-4 սողություններով։ Նախ ես ասում եմ ընդգծել, ուրեմն արևմտքի երկրները, մասնավորապես ՆԱՏՕ-ի երկրները մի քանի անգամ ընդգծել են, որ իրենք ամեն կերպ կօգնեն, կաջակցեն, չգիտեմ, նաև սանկցիաներ կիրառեն, դա էլ ասենք, բայց որպես կողմ, այսինքն չգիտեմ, մասնակից պետք է կողմ չեն, հանդես չեն գալու, մի պարզ պատճառով, որովհետև Ուկրաինան դեռևս ՆԱՏՕ-ի անդամ չի եւ պարտավորվածություն այդ առումով չունեն։ Եվ այստեղ շատ կարեւոր է, որ
իմ համար առնվազն սա հետեւյալն է, որ արմուտքն գծում է, որ Ռուսաստանի կոնֆլիկտը ոչ թե արմուտքի դեմ է, այլ Ուկրաինայի։ Եվ երբ որ հակառակ կողմից օրինակ ռուսական կողմը սա ներկայացնում է ՆԱՏՕ-ի կողմից, այլ իբրև իրենք իրենց հակառակորդը ՆԱՏՕ-ն է, ՆԱՏՕ-ն փորձում է ցույց տալ, որ ոչ, որ ձեր հակառակորդը Ուկրաինան է։ Բայց դե մենք տեսնում ենք, չէ՞, իրականում ասենք որ արևմուտք Ռուսաստան խնդիրը կա։ Կա ընդհանրապես այդ խնդիրը եղել է եւ կա։ Ինչ է զանգ մատակարարում։ Ինչից սկսվեց կոնֆլիկտը։ Կա այդ խնդիրը, բայց այստեղ արդեն այդ խնդրի ներկայացման ոչերի մեջ է, թե ով ինչպես այդ խնդիրը ներկայացնում։ Բնականաբար տեսնում ենք եւ մատակարարում են եւ աջակցություն են տալիս, բայց այլ բան է, երբ որ աջակցում են եւ այլ բան է, երբ որ անմիջապես կոնֆլիկտը պետք է լինի այդ մակարդակում։ Հիմա ռուսական կողմը անպայման փորձում է այդպես ներկայացնել արևմուտք եւ դա ունի խորհրդանշական իմաստը։ Այսպիսով ինքնգծվում է իր հզորությունը, որ ես աշխարհ քաղաքական բևեր եմ։ Հակառակ կողմից ասում են, որ այդպես էլ չի, որովհետև քո խնդիրը Եվրոպայի եւ աշխարհի մակարդակով ոչ այնքան ուժեղ եւ կարելի ասել, չգիտեմ, միջին երկիրը համարվող Ուկրաինայի հետ է։ Դու դեռ էլ փորձի Ուկրաինայի հետ քո հարցերը լուծել, եթե կարող ես, հետո նոր կտեսնենք։ Եվ շատ կարեւոր է սա հասկանալ։ Հա, մարդիկ ասում են ոմանք, որ Ռուսաստանի խնդիրը պահպանել իր գեոպոլիտիկ աշխարհքաղաքական կենտրոնի դիրքը։ Ես կարծում եմ, որ Ռուսաստան այս պայդրությամբ իբրև աշխարհքաղաքական կենտրոն գործոն ինք այլևս հին կարգավիճակը չունի։ Եվ այստեղ միջուկային զենք այդքան էլ կարևոր չէ։ Օրինակ, եթե այդ կտրվածքով են գնում, Պակիստանն ունի միջուկային զենք, ինչ աշխարհքաղաքական կենտրոնը, կամ օրինակ Ֆրանսիան էլ ունի միջուկային զենք, տարածաշրջանային կենտրոնը։ Եվ ես կարծում եմ Ռուսաստանի եւ բայց պետքա նաեւ համարել, որ նկատել, որ այդ միջուկային տրիադան օդ, ցամաք, ջուր միայն Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները ունեն։ Այն քանակով են ծավալով, որ կա։ Համաձայն եմ, բայց արդյոք այս պայդրությամբ, այսօր արդեն 21-րդ դարում, աշխարհքաղաքական կենտրոն լինելու համար բավական է այն, ինչ որ ասեցիք, ռազմականը։ Այստեղ շատ այլ գործոններ կան, որոնք անհրաժեշտ են, որ պետությունը համարվի աշխարհքաղաքական կենտրոն։ Հիմա ինչ է լինելու, արդեն կան կոնկրետ գործողությունների պարագայում։ Եվ ինչից սկսվեց։ Ես կարծում եմ, որ խնդիրը ոչ թե արևմուտքի խնդիրը այս կոնֆլիկտի համատեքստում, ոչ թե ընդհանրական Ռուսաստանն է որպես միավոր, չգիտեմ, վերացնելու կամ չնեմ մասնատելու, ու առանձին այս պայդրության, այսպես ասենք։ Եվ դրա խնդիրը այն է, որ ինչպես ես արդեն նախապես նշեցի, արևմուտքի կողմից Ռուսաստանը որպես աշխարհքաղաքական բևեր եւ վտանգ իրեն գլոբալ առմով չի տեսնում։ Վտանգը այլ տեղից է գալիս։ Վտանգը չինական կողմից է գալիս, եւ ընդ որում ես արևմուտք Չինաստան հակասությունն էլ շատ հետաքրքիր ինքը ներ համակարգային պայքարը։ Դրան հուսով եմ կանդրադառնանք։ Հիմա այս համատեքստում բան ի՞նչն է խնդիրը, որ օրինակ արևմուտքը տեսնում ենք, որ ի վերջո այնպես չի, որ ամեն կերպ արես, որ ես օրինակ այս իրավիճակը չլինի։ Այսինքն առնվազն չեզոք իրավ չասենք, այնպես չարեց, որ չլինի, հա, այս կռիվը, այսպես անձնագրենք։ Ես կարծում եմ, որ խնդիրը Պուտինյան Ռուսաստանի չեզոքացումն է։ Այսինքն խնդիրը նաև որ Ռուսաստանը որպես միավոր իր սահմաններով ընդհանրաբար կարծում եմ գոնե առաջի փուլում պետք է լինի այդպես մի բառ օգտագործեմ, հա, կանխատեսելի կամ վերահսկելի։ Այս պայդրությամբ կարծես թե իմ գնահատականով բնական վարսակնակումների արդյունքում է նաև այս իրավիճակը խախտվել։ Եվ ոչ թե խախտվել է հիմա, այլ խախտվել է արդեն համար արդեն մոտ 1 տասնամյակ։ Եվ համարժեք անընդհատ փորձելով, չգիտեմ, հա, բերել համագործակցության դաշտ, ինչ որ չափով նաև լեզու գտնել, այդպես հասկանալով, որ ժամանակի ընթացքում դա դառնում է այլևս անհնարին, քայլը գնում է հետևյալին, որ այս համակարգը, այնտեղի շող համակարգը պետք է չլինի։ Հիմա Հայաստանը այս համատեքստում ես կարծում եմ, որ վերջին կետը, որ հատեց, այսպես ասենք, Ռուսաստանը, դա հենց Արցախն էր։ Որովհետև Արցախում, դու գիտեն, գործում էր իրական Միսկի խումբ շրջանակ, այսինքն արևմուտք հանձին ու Եվրոպա, ասենք հանձին, Ֆրանսիայի, Ամերիկա, այս հավաքական արևմուտք ասենք, եւ Ռուսաստան։ Ռուսաստանը հարցը լուծեց այս շրջանակից դուրս։
եւ լուծեց իր գործընկերոջ Էրդողանի հետ։ Սա արդեն ըստ էության քայլ էր արևմուտքի նաեւ արևմուտքի տարածաշրջանից դուրս անելու։ Ի դեպ ասեմ, այդ ժամանակ ամերիկյան վարչակարգը, Թրամփի վարչակարգը դրան դեմ չէր եւ ինքը դրան էս դեմ այդպես էլ արտահայտում էր, որ ամերիկան քաշվում է եւ հնարավոր չէ Արցախում սկսել այն ինչ սկսվեց առանց առնվազն մյուս կողմի, այսինքն Միացյալ Նահանգների իմացության, առնվազն նրա իմացության։ Բայց հետո գիտենք թե ինչու նա դերունեցավ Ամերիկային, ոնց հեռացվեց Տրամփ անգամ քաղաքացական պատերազմի բան դերունեցավ։ Եվ հիմա տարածաշրջանում շարունակվում է արևմուտքին դուրս հանելու քաղաքականությունը 3+3-ի շրջանակներում։ Այսինքն ասում է հետևյալ, այս տարածաշրջանում հարցերը լուծելու ենք մենք 3+3 ովքեր են։ Թուրքիա, Ադրբեջան, սրանք նույնն են։ Վրաստանը, ընդ որում 3+3 դեռ անվանում են, բայց դարձավ 3+2, Վրաստանը դուրս եկավ, Հայաստանը որպես գործոն ինքը չկա, մնում է Ռուսաստանը եւ Իրանը։ Իրանը փորձում է այս համատեքստում, երբ որ թուրքական եւ ռուսական կողմերը նստել են տարածաշրջանը բաժանելու սեղանի շուրջ, Իրանը փորձում է այդ ձևաչափով տեղավորվել եւ իր մասնաբաժինը վերցնել։ Բնականաբար պայքարով եւ համագործակցության շրջանակներում։ Բայց ուր է այդտեղ արևմուտքը։ Ես վստահ եմ, որ այս առանձին գործողությունները մասնավորապես Արցախում բերեցին, հանգեցրեցին այն որոշման, որ այլևս այս վարչակարգը, այդպես ասենք, ինքը վերահսկելի, կանխատեսելի չէ եւ չի գնում այն ճանապարհով, որով պետք է գնա։ Հիմա Հայաստանի համար ինչ կարող է լինել, որովհետեւ Նարեշկինը երեք, այսպես, տեղեկատվության արտահոսք եղավ, ասելով, որ այդ հանրապետությունները պետք է մտնեն Ռուսաստանի կազմ, ու պարզ է, դա Ղրիմի սցենարն է կարծեք թե կրկնվում, եւ սա իրավիճակը կտրուկ փոխում է Հայաստանը, որովհետեւ Ռուսաստանի կազմ մտնել դա նշանակում է հապկ տարածք արդեն հանդիսանալ եւ նշանակում է մենք կոնֆլիկտի հետ ալևս ուղիղ կապ ունենք։ Փաշինյանը հնարավորություն ունի խուսանավելու այստեղ, թե ոչ։ Ես կարծում եմ, եւ ինչ կլիներ, եւ ինչ կլինի, եթե միանա Ռուսաստանին, ինչ կլինի, եթե չմիանա Ռուսաստանին, դեմ դուրս գա։ Ես կարծում եմ, որ ոչ, եւ ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, այլ ամբողջ վարչակարգը եւ իշխանական համակարգը չունեն այդ հնարավորությունը, եւ իրականում այնպես էլ չի, որ այդ հնարավորությունը իրենք ուզեն ու ցանկանում են։ Ձեր հարցի համատեքստում նշեմ, որ նախ, եթե չեմ սխալվում, Նիկոլ Փաշինյանին կանչել են Մոսկվա։ Եվ նաև անդրադառնանք Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջեւ այդ համադաշնակցային հարաբերություններին։ Այսինքն Հայաստանի մասով խոսենք, հետո անցնենք Ադրբեջանին։ Իրանք իր այդ կապ ունեն, դրա համար ասում, մինիմալ, հա, առնվազն կապ կա։ Այսինքն ֆոնին ասված, որ Ադրբեջանն ու Ռուսաստանը դաշնակցային ինչ-որ պայմանագիր են ստորագրել։ Հիմա սա իդեպ կներեք համազոր է Հայաստան-Ռուսաստան դաշնակցային փաստաթղթերին, թե ավելի թույլ փաստաթուղթը։ Փաստաթղթի կետերը պետք է լինեն, որ կոնկրետ հասկանանք ինչ ռազմական աջակցություն կա։ Օրինակ, դաշնակցային պայմանագիր կնքելու դեպքում ես կարծում եմ, լինելու է տարածքային ամբողջականության ճանաչման խնդիր, թե ոչ։ Ես կարծում եմ, որ անգամ վստահ եմ, որ այդ կետը պետք է լինի եւ լինելու է, եւ դա լինելու է մասնավորապես ադրբեջանական կողմի պնդմամբ։ Եվ մեկ անգամ չէ, որ Ռուսաստանի նախագահ եւ այլ բարձրաստիճան պաշտոնյատար անձանց շուրթերով հնչել է, որ Արցախը միջազգային իրավունքին համաձայն դա Ադրբեջանն է։ Հիմա եթե այդ կետը լինելու է եւ արդեն նախապես ծրագրավորված է, մոտավորապես հասկանում ենք, թե ինչ է նշանակում այս պայմանությամբ Նիկոլ Փաշինյանին կանչելը Մոսկվա։ Այսինքն ինչու են կանչել Մոսկվա։ Այսինքն կան, չէ՞, արդեն ձեռք բերված պայմանավորվածություններ ընդեղ ռուս-թուրքական։ Երբ որ ասում եմ ռուս-թուրքական, դա հասկացեք Ռուսաստան եւ բնականաբար Թուրքիա եւ Ադրբեջան։ Սա այնպես չի, որ այս համաձայնության մեջ մեկը դուրս է։ Բնականաբար Պուտին Էրդողան է, Ալիևն էլ այդպես իր խաղը փորձում է խաղալ այդ համատեքստում, բայց ինքը դա երկրորդական կարգ։ Հիմա որոշում է կայացվել այս համատեքստում, այս շրջանակներում, մայրաքաղաքներում։ Հիմա կանչել են այստեղի ներկայացուցիչին, որպեսզի ստորագրեն, ինչ արդեն նախապես կայացվել է, որոշումը կայացվել է։ Եվ այն, որ Նիկոլ Փաշինյանը հնարավորություն ունի վարչակարգը իշխանական համակարգը խուսափելու ցանկ չունի։ Դե ինչ է լինելու ստորագրվելուց հետո։ Հիմա ենթադրաբար ինչ կարա ստորագրեն։ Օրինակ կարա լինի այն, որ Փաշինյան Նիկոլին կանչել են Մոսկվա, որպեսզի նա ստորագրի նախ Ադրբեջանի հետ այդ առնվազն դրա քննարկումները լինեն մոտակա ժամանակներում, խաղաղության պայմանագրի կնքում, տարածքային ամբողջականության ճանաչում, որովհետև
Ռուս-թուրքական համագործակցության համատեքստում հայերի համար պատասխանատու ռուսական կողմն է։ Այսինքն այն ինչ որոշում է որ պետք է լինի, դրա պատասխանատուն ռուսական կողմն է։ Այսինքն ռուսները պետք է երաշխավորեն հայերի կողմից այդ ամեն ինչի իրականացումը։ Կարա լինի հետևաբար Արցախի Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը եւ նրա հետ համագործակցման համանազատման արագ կազմակերպումը 1 եւ 2-րդ Կարա լինի նաեւ միութենական կոչված պետության մեջ մտնելու հարցը, կարա դրվի նրա արչիվ, որովհետեւ նորից անդրադառնանք Վլադիմիր Պուտինի այդ դիմումի, ավելի շուտ երեք որնա դիմում էր ժողովրդին, նախաբանը, նա տանում էր նրան, որ նրա խոսքի բովանդակությունից խոսույթից հասկանալ էր, որ մարդը նպատակ ունի վերականգնելու այսպես ասենք նախկին իմպերիան, որ այնքանով որքանով հնարավոր է։ Լավ, հիմա Փաշինյանը գնաց Մոսկվա, ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս, իդեպ սա նորություն չէ, Փաշինյանը ակնարկել է մի քանի անգամ։ Ուղղակի դրա մասին, այո, խոսել է դրա մասին։ Սա նշանակում է Հայաստանը լրիվությամբ ռուսական պրոյեկտի մասնակից է դառնում, ինչ է լինելու Փաշինյանի հետ Մոսկվայից վերադառնալուց հետո արդեն արևմուտքի արձագանքի տեսքով։ Փորձեն տապալել իրեն, թե ոչ։ Կարծում եմ, ես կարծում եմ, որ արևմուտքի կողմից որպեսզի Հայաստանում ինչ-որ մի բան անեն, դրա համար անհրաժեշտ է իրենց համար ինչ-որ անհրաժեշտ նախադրյալներ։ Օրինակ, եւ ընդհանրապես ասենք, օրինակ Փաշինյան Նիկոլին տապալելու խնդիր արևմուտքին, ինչով է իրենց համար օրակարգային։ Օրինակ, եթե Հայաստանը լինում է մեր կողմից մատնանշած ռուս-թուրքական համագործակցության համատեքստում, հիմա հարց արևմուտքի համար կամ որը մի կողմը թողնենք ենք, այն մյուս կողմը արևմուտքի համար որքանով է օրակարգային եւ այդպես առանցքային խնդիր Հայաստանում վերել շուտ այլ փոփոխությունների, ինչու, ի՞նչ խնդիր ունեն այստեղ իրենք իրականացնելու, որ օրինակ առանց հայկական կողմի հայերի իրենք չեն կարող դա իրականացնել, ենթադրաբար հայերի հետ ավելի նույնպես կիրականացնեն, եւ մի քանի անգամ այդ արձագանքները եղել է հայկական կողմին, հայերին, հայությանը, որ օրինակ դրա վառ օրինակներից մեկն անեմ, մի քանի ամիս առաջ երևի Միացյալ Նահանգների Հայաստանի հետ իրենց հարաբերությունների այդ ամյակի կապակցությամբ նշել էին, որ պետական մակարդակով, եթե չեմ սխում, Պենտագոնի թե էջում գրվել էր, որ իրենք ճանաչում են Հայաստանը միջազգային փաստաթղթերով ճանաչված սահմաններում։ Հիմա հարց հայկական կողմից, ոչ միայն իշխող վարչախմբի, այլ նաև իսկ կարող եք ասել այլ քաղաքական դաշտում հայտնի այլ որ մի խմբավոր մանուժի կողմից դրան եղավ համապատասխան արձագանք։ Լավ չեղավ, բայց հիմա մենք տեսնում ենք արևմուտքը ունի այստեղ իրեն աջակցող սատարող քաղաքական ուժ, որը նաև զինված գործողության փորձ ունի։ Արդյոք արևմուտքը կգնա ինչ որ ձևով Փաշինյանին տապալելու, թե արդեն գնաց կգնացածը։ Չեմ կարծում, որ նախ ասենք դրանից, ես արևմուտքի կողմից, արևմուտքի, որևէ մի ներկայացի կողմից չեմ տեսել ամենաթույլ մակարդակի անգամ որևէ մի ակնարկ, հանդիպում եւ այլն, որ ցույց կտա, որ ինքը Հայաստանում ունի որևէ ինչ-որ նախընտրելի ուժ։ Ես այդպիսի բան չեմ տեսել, այս պայմանությամբ առնվազն։ Թե այստեղից տարբեր ուժեր, տարբեր անապներ ինչ են ներկայացում, դա այլ հարց է։ Բայց ինչ վերաբերմունք ունի արևմուտքը, դա բոլորին այլ հարց է։ Նորից եմ գալիս հարցին։ Հիմա ոնց կգցի, ինչպես կգցի, դա այլ հարց է։ Մեթոդոլոգիայի հարց։ Ուզում ասեմ, բայց կփորձի, հարցս դա է։ Դա է, ի՞նչն է, ինչ չէ։ Գիտեմ, վերել իշխանության մարդկանց, որոնք ասենք ռուսական պրոյեկտից պետք է դուրս։ Բայց ինչի համար, օրինակ, եթե հայկական կողմը, հայությունը ինքը այդ ակնարկները չի տալիս, որ ինքը ուզում է դուրս գալ այդ պրոյեկտից, որ ինքը իրապական ուզում է տեսնել այդ համատիրության ու համագործակցությունից դուրս, չկան, չէ՞, այդպես է։ Ես առնվազն չեմ տեսնում գլոբալ առումից ու միգուցե չգիտեմ առանձին անհատներ, որ առանձին ուժեր, այդ թվում ես կնշեմ նաև ազգային օրակարգ ուսակցությունը, որ Հայաստանի ապագան միանշանակ տեսնում է այդ համագործակցությունից դուրս, բայց դա չի նշանակում, որ օրինակ դրանցից առնվազն մեկի հետ չի տեսնում հարաբերություն Ռուսաստանի սցենարի մեջ, արդյոք չի կարող դրանից օգտվել գոնե ֆորմալ, գոնե փաստացի արևմուտքի դաշնակից Թուրքիան եւ փորձի իրավիճակը լարել, ասեն, չգիտեմ, արևմուտքի աջակցության որևէ ակտիվ գործողության։ Շատ կարևոր հարցադրում եք անում եւ առնվազն իմ գնահատականով, նորից իմ գնահատականները, որոնք ես ասում եմ, բնականաբար դրանք բոլորը ընդհանուր քննարկումների արդյունք են։ Ուրեմն երկար տարիներ Հայաստանում, երկար տարիներ, եւ այսօր նաեւ
այդ դիսկուրսը ծավալվում է, որ հայությունը կանգնած է երկընտրանքի առջև։ Վատ է, լավ է, երկընտրանքն է։ Կամ մենք մնում ենք, եւ հիմա էլ է, չէ՞, պես ենք ասում, այս պետության, միութենական պետության կազմեջ, կամ դառնում ենք, չգիտեմ, թուրքական վիլա ենք։ Ես հիմա ասել եմ մի բան, որը միգուցե միանշանակ չընդունվի, բայց այդ պատասխանատվությունը մենք վերցել ենք մեր վրա առնելու իրականության հետ, առավել մեր բաժնով, մասնաբաժնով։ Եվ մենք ասում ենք հետևյալը. Իրականում այդպիսի օրակարգ չկա, դա կեղծ օրակարգ է, որովհետև տարածաշրջանում եղել է եւ միշտ է եղել ռուս-թուրքական համագործակցային համատիրություն։ Եվ այնքանով, ինչքանով եղել են ռուսները, այդ համագործակցության մեջ եղել են նաեւ թուրքերը։ Եվ այն դիսկուրսը, որ թե սա չի լինի, սա է լինելու, սա կեղծ է։ Եկամ լինելու են երկուսով, երկուսով միասին, թե ինչ չափաբաժնով, ինչ ու առաջնորդությամբ իդեպ, դա էլ է խնդիր, որտեղ այս պայդրությամբ որ նա առաջնորդության համար պայքար է գնում, եւ առնվազն մեր գնահատականով, իմ գնահատականով թուրքական կողմը առավելություն ունի արդեն։ Ի տարբերություն 100 տարի առաջվային համագործակցության, երբ որ օրինակ տարածաշրջանում լավ, արևմուտքի ինչ ուժեր ունի, որովհետև Ռուսաստանի հետ կամ այս պրոյեկտի դեմ խոսալ առանց կոնկրետ զինված ներկայության կարծում եմ ինչ անլուրջ կլինի։ Տեսեք, այստեղ կա արևմուտքի փաստացի դաշնակից Թուրքիան իր զինված ուժերով, կա Իրանը, որը մրցակից չէ իրականում։ Հեսա կարծիք Իրանին էլ են գալիս։ Ուրեմն տեսեք, ես ընդունում եմ, բայց կարծում եմ, կարծ ժամանակ է մնացել։ Կարծ եմ կանդրադառնում։ Ուրեմն արևմուտքի խնդիրը սարթան որպես պատմական բան եմ անում, հա, այսպես էքսկուրս։ Արևմուտքի խնդիրը միշտ եղել է պատմական օրինակով։ Այն ոսկե հորդա կոչված պետության ամբողջ տարածքների միավորումը, որը լուրջ վտանգ է ներկայացնում արևմուտքին, լրջագույն, իրենք դա տեսել են։ Այդ պետությունը հողերը միավորելու նախաձեռնությունը ով ներկայացրել է, ինքը դրական պայքար է մղել։ Երբ որ օրինակ 1600-ական թվականներին, 1680-70-ական թվականներին թուրքերն էին այդ նախաձեռնությունը դրսևորում Վիեննայի պատերի տակին, սրբազան դաշինք էին ձևավորում, որով կռվում էին թուրքերի դեմ։ Թուրքերի վտանգը պակասեց, իրենք այլևս այդ առումով վտանգ չեն բարձրացավ ռուսներինը, որոնք արդեն միավորել էին այդ պետության ոսկե հորդայի մեծ մասը։ Հիմա Ռուսաստանը հավակնություն ուներ, որպեսի միավորեր այդ տարածքը, այստեղ արևմուտքը արդեն սկսեց օգտագործել թուրքական գործոնը ներհամակարգային պայքարը, որպեսի թույլ չտա ռուսներին ձեռք բերել այդ աստիճանի հզորություն եւ միավորի հողերը։ Հիմա խնդիրը ինչու՞մ է։ Եթե այս պայդրությամբ առաջնորդությունը գնում է թուրքերին, վստահաբար ձեզ ասում եմ, ես դրանով վստահ եմ, որ արևմուտքը որևէ կերպ թույլ չի կարող տալ թուրքական գործոնի նման ուժեղացումը տարածաշրջանում, չի կարող թույլ տալ։ Դաշնակից է, չգիտեմ, արևմուտքը սկսեց թուրքերի դեմ։ Եվ արդեն սկսել է իդեպ։ Հիմա տեսեք, ՆԱՏՕ-ի անդամ է, ճիշտ է, բայց ՆԱՏՕ-ի մյուս անդամների միջոցով թուրքական ֆակտորը անընդհատ փորձում է զսվել։ Հաջորդն ասեմ, Իրանն ենք ասում։ Ինչո՞ւ է պայմանավորված այսօր արդեն արևմուտքի կողմից Իրանի նկատմամբ իր որդը գրած այն նախորդ կոշտ քաղաքականությունը մեղմացում, ինչու՞ է պայմանավորված Թուրքիայի զսպող դերով։ Այսինքն, տարածաշրջանում տեղի են ունենում լրջագույն փոփոխություններ։ Եվ այս լրջագույն փոփոխությունները մենք կարող ենք դառնալ, չեք պատկերացնում ինչ գործում։ Օրինակ, կարող ենք դառնալ Թուրքիայի զսպող ամենալուրջ գործոնը, որովհետև պոտենցիալը պատմականությունից ելնելով, հա, չգիտեմ, դարավոր փորձից ելնելով ունեն հայերը եւ կարող են այդ գործոնը դառնալ։ Բայց դա մի պարագայում, երբ որ Հայաստանում կլինի, սրա մասին խոսենք հաջորդ անգամ, որովհետեւ դեռ պոտենցիալ պետքա բացել բնակության, տնտեսության տեսքով, այսինքն չի կարելի պատկերացնել, որ եթե քրդերին անգամ անենք, 2.5 միլիոն բնակությամբ կարելի պայքարել առնվազն 50 միլիոն թուրքական բնակության։ Այդ դրամասին պետք է խոսենք, որտեղ մեխանիզմներ կան, մեթոդներ կան, բաներ կան։ Շնորհակալ եմ, պարոն Փաթյան, հետաքրքիր էր, մեր զրույցը կիսատ մնաց, մենք կշարունակենք հաջորդ անգամ այս թեմայի շարունակությունը։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում է ազգային օրակարգ կուսակցության խորհրդի անդամ Հայկ Փայտյանը։ Շնորհակալ եմ, տեսություն։